Ազգային ժողովի կողմից 3 հավանության արժանացավ կառավարության 2017-22 թվականների ծրագիրը։ Ծրագրով նախատեսվում են յուրաքանչյուր ոլորտի զարգացման միջոցառումներն ու գործողությունները հստակ ժամկետներով։ Հաշվի առնելով ծրագրի իրագործման փուլի մեկնարկը և կառավարության հանրությանը հաշվի տվողականության մեր քաղաքականությունը, հանձնարարում եմ հանրապետական գործադիր մարմինների ղեկավարներին մեկ ամսյա ժամկետում մշակել և կառավարության աշխատակազմ ներկայացնել 2017-22 թվականների համար կառավարության ծրագրից բխող միջոցառումների ցանկ, հստակ սահմանելով պատասխանատուներին և կատարման ժամկետները եռամսյակային կտրվածքով։ Ցանկում ներառված միջոցառումների կատարողականների ընթացքի վերաբերյալ եռամսյակային կտրվածքով ներկայացնել տեղեկատվություն կառավարության աշխատակազմ։ 2 շաբաթյա ժամկետում կատարել համապատասխան փոփոխություններ և լրացումներ 2017 թվականի թիվ 122 ՀՀ կառավարության գործունեության միջոցառումների ծրագիրը և գերակա խնդիրները հաստատելու մասին կառավարության որոշման մեջ։ Առաջին կետով սահմանված պահանջը կատարելուն պես տեղեկատվությունը տրամադրել հանրությանը։ Ռեստարտ ենք տալի մեր աշխատանքը, աշխատում ենք նույն ռեժիմով, 6 օրյա մինիմում աշխատանքային ռեժիմ շաբաթական, և ադապտացնում ենք մեր ծրագիրը նախկին մեր միջոցառումներին։ Կիսամյակային հաշվետվությունների վերաբերյալ, հաշվի առնելով, որ ավարտին է մոտենում կառավարության նախաձեռնված 2017 թվականի միջոցառումների և գերակա խնդիրների կատարման առաջին կիսամյակը, ինչպես նաև ազգային վիճակագրական ծառայության կողմից կիսամյակային վիճակագրական տվյալների առաջիկայում ակնկալվող ամփոփման գործընթացը, հանձնարարում եմ հանրապետության գործադիր մարմինների ղեկավարներին մինչև սույն թվականի հուլիսի 28-ը առաջին ամփոփել և կառավարության աշխատակազմ ներկայացնել ըստ ոլորտների կիսամյակային տվյալների հաշվետվություններ, մասնավորապես կառավարության իրականացված միջոցառումների և գերակա խնդիրների կատարման ներգրավված ներդրումների վերաբերյալ, միաժամանակ հաշվի առնելով և վերլուծելով ազգային վիճակագրության ծառայության կողմից հրապարակված տվյալները։ Երկրորդ, առաջին կետով սահմանված պահանջը կատարելուն պես տեղեկատվություն տրամադրել հանրությանը։ Մենք պետք է ամփոփենք առաջին կիսամյակը, ինչ որ նախագծել ենք, հստակ ձևակերպենք, ինչն ենք կատարել, եթե կլինեն չկատարված բաներ, ինչի չենք կատարել և երբ ենք լրացնելու դա, չնայած կարծում եմ, որ այդպիսի կետեր պետք է չլինեն։ 2 խոսք ուզում եմ մեկնաբանել մեր կառավարության ծրագրի ընդունման հետ կապված։ Մենք հայտարարել ենք, որ հստակ գիտենք ինչն է պետք փոխել, մանրամասն ըստ ոլորտների ձևակերպված է դա։ Մենք հայտարարել ենք, որ հեշտ ճանապարհ չենք ընտրել, բայց միանշանակ ընտրել ենք ճանապարհ, որը մեր քաղաքացու կյանքի որակը փոխելու է։ Շատ պատասխանատու, ինտենսիվ մեր այսօրվա հանձնարարականները խնդրում եմ ադապտացնել տեղերում և նույն տեմպով աշխատել։